Երկրպագությունը մեր հավիտենական կոչումն է։ Մեր հավիտենական, չգիտեմ, ծառայությունն ասեմ, թե պաշտոն ասենք, մեր հավիտենական գործն է երկրպագությունը։ Դուք չմտածեք, այս հիմիկվա մեր երկրպագությունը ու երկրպագությունը նույնն է լինել, նույն չի լինելու։ Եղել է, չէ՞ որ մի քիչ հոգնել ես։ Մի քանի երեք որ երկար եղել, մի քիչ հոգնածություն ես զգել, չգիտեմ, կա ոտերը դա ցաված է։ Երկնքում չկա տես բան։ Ունե երկրպագելով կենթանանում են։ Երկրպագելով նոր ձևով բացահայտում են Աստծուն։ Դու պատկերացնում ես, եթե հավիտենության մեջ գոնե մի փոքր ձանձրույթ լիներ, դա կդադարեր հավիտենություն լինելուց։ Եթե հավիտենության մեջ մի բան անհետաքրքիր լիներ, ինքը չէր կարող կոչվեր հավիտենություն։ Եթե հավիտենության մեջ մի բան նույնը լիներ անընդհատ, դա չի կարող, որովհետև նույն բաները մարդուն օգնեցնում են։ Բայց հավիտենության մեջ ամեն օրը նոր է լինելու։ Ամեն օրը դու նոր փառքով ես լցվելու։ Ուրեմն Հոբի գրքից եմ կարդալու առաջի համարից հենց։ Մեկ մարդ կար Հուս երկրում անունը Հոբ, եւ այն մարդը կատարյալ եւ ուղիղ եւ աստվածավախ էր եւ հեռանում էր չարությունից։ Եվ նրա համար 7 որդիներ եւ 3 աղջիկներ ծնվեցին։ Նրա խաշինքն էր 7000 ոչխար, 3000 ուղտ, 500 լուծ եզ եւ 500 մատակ էշ եւ խիստ շատ ծառաներ։ Եվ այդ մարդը բոլոր արևելցիներից մեծ էր։ Եվ նրա որդիքը առաջես մասը ներկայացնում է Հոբի ունեցվածքը, 4 համարից ներկայացնում է իր անարատ աստվածապաշտությունը։ Եվ նրա որդիքը գնում են եւ խնջույք են անում տանը ամեն մեկն իր օրին եւ մարդ էին ուղարկում եւ կանչում իրանց 3 քույրերին, որ իրանց հետ ուտեն եւ խմեն։ Եվ երբ որ խնջույքի օրերը լրանում էին, այն ժամանակ Հոբը ուղարկում էր նրանց սրբում էր եւ առավոտանց վեր էր կենում եւ ողջակեզներ էր մատուցանում նրանց ամեն մեկի թվովը, որտեւ Հոբն ասում էր. գուցե որդիկս մեղանչել են եւ Աստծուն հայհոյել իրանց սրտումը։ Հոբն այսպես էր անում ամեն ժամանակ։ Ուրեմն 6-րդ համարից եւ եղավ մի օր, որ Աստծո որդիները եկան Տիրոջ առաջին կանգնելու եւ Սատանան եկավ նրանց միջումը։ Եվ Տերն ասեց Սատանային. որտեղից ես գալի, եւ Սատանան պատասխանեց Տիրոջ եւ ասեց. երկրի վրա շրջելուց եւ նրանում ման գալուց։ Եվ Տերն ասեց Սատանային. ուշադրությունը դարձրիր իմ ծառա Հոբի վրա, որ նրա նմանը չկա երկրի վրա, կատարյալ եւ ուղիղ մարդ, աստվածավախ եւ չարությունից հեռացող։ Եվ Սատանան պատասխանեց Տիրոջ եւ ասեց. միթե Հոբը ձրի աստվածավախ, չէ որ դու նրա տունը եւ նրա բոլոր ստացվածքը ցանկով շրջապատել ես, նրա ձեռքի գործերը օրհնել ես, նրա հոտերը տարածվել են երկրի վրա, բայց հիմա մեկնիր ձեռքդ եւ դպցրու նրա ամեն ստացվածքին եւ տես, թե որ քեզ քո երեսին կհայհոյի։ Ուրեմն մինչև 11 համարը։ Տեսեք, Աստված գիտեք, Հոբի վրա վստահ լինելով ասես, տեսել ես իմ ծառա Հոբին։ Այդ ժամանակ ես չեմ կարծում մենակ Հոբն էր երկրի վրա աստվածապաշտ։ Աստված ավելի խորը բաներ գիտեր Հոբի մասին։ Գիտեք, մենք մարդու մասին շատ խորը չգիտենք։ Մենք մեր մասին էլ շատ խորը բաներ չգիտենք։ Աստված գիտի քո խորը տեղերում ինչ կա։ Սատանան իր հերթական բանսարկություններ անում, չարախոսում էր, ուզում էր Աստծուն ապացուցեր, որ Հոբը աստվածապաշտ է, որովհետև դու իրան օրհնել ես, որովհետև դու իրան պաշտպանում ես, որովհետև դու իրան ցանկով շրջապատել ես, որովհետև ինքը բարգավաճում է, ուզում էր համոզել Աստծուն։ Թեկուզ ասում էր, եթե աստվածավախել է, կատարյալ է, ուղիղել է, չարությունից հեռացողել է, այդ ամեն ինչի պատճառը նա է, որ դու իրան օրհնել ես։ Ուզում էր Աստծուն համոզել, որ Հոբի ու քեու մեջ կապող այդ կապը հիմնված է միայն օրհնության վրա։ Գիտեք, դա էժանագույն վիճակ է։ Եթե ես Աստծուն եկեղեցի եմ գալի, Աստծուն պաշտում եմ, ծառայում եմ, զուտ նրա համար, որ Աստված ինձ ինչ-որ բաներ է տվել։ Մենք դրանից ավել պիտի ճանաչենք Աստծուն։ Կամ ես շարունակում եմ եկեղեցում մնալ, որովհետև գործերս լավ է։ Էդի ցածր վիճակ է, դրանից ավելի բարձր բաներ կա։ Դեք,
Ես եկեղեցի եմ գալիս, որ չհիվանդանամ, ես եկեղեցի եմ գալիս, որ երեխեքից վատ բան չպատահի։ Այո, այդ ամեն ինչը ճիշտ է, Աստծո պաշտպանության մեջ ապրելը ճիշտ է, բայց դրանից ավելի բարձր բաներ կան։ Տեսեք ինչ է ասում Աստծուն։ Բայց հիմա մեկնիր ձեռքդ եւ դպցրու նրա ամեն ստացվածքին եւ տես, որ քո երեսին քեզ կհայոյի։ Եվ Տերն ասեց Սատանային. ահա նրա բոլոր ստացվածքը քո ձեռքին լինի, միայն թե նրա վրա չերկարացնես ձեռքդ։ Եվ Սատանան դուրս եկավ Տիրոջ երեսի առաջից։ Սուր Ռայկոմում ես էի խոսում երկրպագության խոսքը, մի քիչ ուրիշ խոսքեր։ Գիտեք, Սատանայի կռիվը այսօր երկրի երկրպագությունն է։ Ինքը ոչ հաց է կարում ուտի, ինքը հոգի է, ոչ փող է կարում ծախսի, չգիտեմ ոչ կարում է թե ինչ-որ միտեղ քեֆ ուրախություն անելու մեր նման, ինքը հոգի է, ու ինքը գիտի ինչի համար անկե երկնքից, ու ինքը իր մտքից չի դադարե, ինքը մինչև վերջ մեղանչում է, ինքը մինչև վերջ մնալու է չար, ինքը մինչև վերջ մնալու է Աստծուն ապստամբ, Աստծուն չերկրպագող, բայց տեղ որ նայում ես, Աստված Սատանային մի հատ ուրիշ բան է ուզում ցույց տա։ Սա որ նայեք ուշադրություն Աստված շեշտ ուզում է դնի երկրպագության վրա Հոբի կյանքում։ Ուզում է ցույց տա, որ տես ով կա երկրի վրա։ Դու որ երկնքում, փառքի մեջ, արուսյակ չկարողացար մնալ երկրպագու, տես երկրի վրա ինչ ձևի մարդիկ ունեմ ես։ Ու զարմանալու չի, որ մի օր երկնքում Աստված շատ երկրի վրա եղող մարդկանցից երկնքում արուսյակից բարձր դիրք է տալու։ Որտեվ Աստծու համար հատուկ չափեր չկա, այս չափ ու վերջ։ Եթե մարդը ուղիղ է Աստծո, եթե մարդը Աստծուն հաճելի է, Աստված այդ մարդու համար օրհնության մի հատ ինչ որ չափ չի սահմանում։ Ինքը միշտ օրհնում է այդ մարդուն։ Ինքը միշտ լցնում է այդ մարդուն։ Ասում է ես իմ հոգին, որ դրել եմ քո մեջ, եւ իմ խոսքերը դրել եմ քո բերանում, պիտի չդադարեն քո բերանից, քո սերունդների բերանից, քո որդների բերանից։ Եվ եղավ մի օր, որ նրա որդիկը, նրա աղջիկները ուտում էին եւ ջինի էին խմում իրենց անդրանիկ եղբոր տանը, մեկ պատգամաբեր եկավ Հոբի մոտ եւ ասեց. Եզները հերկելիս եւ մատակ էշերը նրանց կշտին արածելիս, Սաբայացիք հարցակվեցան նրանց առան եւ ծառաներին զարկեցին սուրի բերանով։ Եվ մենակ ես եմ ազատվել, որ քեզ իմացնեմ։ Տեսեք, այս ամեն ինչը կատարվում է իրար հետ էս պատուհասները։ Հոբը քիչ-քիչ չաղքատացավ, Հոբի երեխեքը հերթով չմահացան, Հոբի հիվանդությունը կամաց չեղավ։ Ինչ եկավ Հոբի վրա մի անգամուց եկավ։ Այն մատ ժողովրդական խոսք ասում է, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Այդ հենց Հոբի կյանքն էր։ Ծեծը ծեծի հետևից, պատուհաս պատուհասի հետևից։ Սա դեռ խոսում էր եւ ահա մեկը եկավ եւ ասեց. Աստծո կրակը թափվեց երկնքից եւ այրեց հոտերին ու ծառաներին եւ նրանց սպառեց։ Եվ միայն ես եմ մնացել ազատված, որ քեզ իմացնեմ։ Սա դեռ խոսում էր, որ ահա մեկը եկավ եւ ասեց. Քաղդիացիք 3 գունդ շինված հարձակվեցան ուխտերի վրա եւ նրանց առան եւ ծառաներին զարկեցին սուրի բերանով։ Եվ մենակ ես եմ ազատվել, որ քեզ իմացնեմ։ Սա դեռ խոսում էր եւ ահա մեկը եկավ եւ ասեց. Որդիներդ եւ աղջիկներդ ուտում էին եւ գինի էին խմում իրենց անդրանիկ եղբոր տանը եւ ահա մի մեծ հողմ եկավ անապատի այն կողմից եւ դպավ տան 4 անկյուներին եւ տունը վայր ընկավ տղաների վրա եւ նրանք մեռան եւ մենակ ես եմ ազատվել, որ քեզ իմացնեմ։ Տեսեք, ինչ ուներ վերջացավ։ Ինչ ուներ։ Այդ խիստ շատ ծառաները մահացան, ունեցվածքը լրիվ վերջացավ, 10 երեխաներ մահացան ու Հոբի վերաբերմունքը տեսեք Աստծո նկատմամբ։ Եվ Հոբը վեր կացավ եւ պատառեց իր վերարկուն, այսօր գրված է Հոբը պատառեց իր վերարկուն։ Հոբը միամիտ մարդ չէր, ոնց էլ չգիտեմ, անխիլք մարդ էր, որ վերարկուն պատառեց, այդ վերարկուն պատառելը, քուր ցակնելը, գլխին մոխիր լցնելը, դա ցույց էր տալի, որ տվյալ մարդը շատ խորը հասկանում է վիշտը, շատ խորը հասկանում է այդ խնդրի մեծությունը, շատ խորը հասկանում է այդ աղետը։ Պատառեց իր վերարկուն եւ խուզեց իր գլուխը եւ ընկավ գետնի վրա եւ երկրպագություն արեց։ Եվ ասեց. Մերկ դուրս եմ եղել իմ մորարգանդից, մերկ պիտի դառնամ այնտեղ։ Տերը տվեց, Տերն էլ վերցրեց։ Տիրոջ անունը օրհնյալ լինի։
Այս ամենի մեջ Հոբը չմեղանչեց եւ Աստծուն անզգամություն չարավ։ Տեսեք, մի բան ասեց Հոբը։ Ասեց մեկ դուրս եմ եկել իմ մորվորովայնից, մեկ էլ գնալու եմ։ Գիտեք, Հոբը այդ պահին չէր հասկացել, որ մեկ եկել է, մեկ էլ գնալու է։ Հոբը այդ պահին չէր հասկացել, որ ինչ որ ունի Աստծով ունի։ Եթե ինքը իր կյանքի ընթացքում միշտ մտածեր, որ տես ինչ հաջողակ եմ ես, տես իմ ոչ ինչ լավ ամեն ինչ ստացվում, տես իմ մեծությունը, տես իմ շատությունը ծառաների, ունեցվածքի, տես իմ երեխեքին, եթե ինքը անդադ իր կյանքի ընթացքում տես մտածեր, ինքը այդ փորձյան ժամանակ Աստծուն կհայոյեր։ Բայց քանի որ ինքը միշտ մտածել էր, որ ինչ որ ունեմ, Աստծով ունեմ, քանի որ ինքը միշտ մտածել էր, որ այս առավելությունները, որ կա, Աստծով կա, Ես որ ես հաջողակ եմ, ես որ ես ապահով եմ, ես որ ես օրնված եմ, ես որ ես ճանաչված եմ, հարգված եմ եւ այլ բաները Տիրոջ շնորհքով է։ Դրա համար այդ ամեն ինչի բացակայության ժամանակ ինքը կարողացավ երկրպագել Աստծուն։ Գիտեք, մենք մի բան պետք է շատ լուրջ հասկանանք, որ մենք մեր կյանքում ոչ մի բանի սեփականատերը չենք։ Մենք տնտեսներ ենք։ Տերն ամեն բանի սեփականատերը։ Մենք անգամ մեր ընտանիքների սեփականատերը չենք։ Մենք մեր ունեցվածքների սեփականատերը չենք։ Այո, մենք սեփականության իրավունքով ինչ որ բաներ պատկանում է մեզ։ Բայց եթե ինքը Տեր է մեր կյանքում ամեն բանի վրա։ Ինքը Տեր է ամեն ինչի վրա։ Ինքը Տեր է մեր ընտանիքի վրա, Տեր է մեր ունեցվածքի վրա, Տեր է մեր ժամանակի վրա, Տեր է մեր ծառայության վրա։ Ու Հոբը Սես չէր մտածում, որ Աստծուց եմ ստացել, բայց իմն է։ Աստծուց եմ ստացել, բայց պիտի ծառայի ոնց որ ես եմ ուզում։ Աստծուց եմ ստացել, բայց պիտի օգտագործեմ ոնց որ ինձ է հարմար։ Հավատացեք, շատերիս մոտ այդ խնդիրը կա։ Մենք հավատում ենք, որ Աստծուց ենք ստացել ամեն ինչ, բայց երբ որ Աստված մի բանի վրա մատ դնի, այդ ժամանակ ասում ես իմն է։ Գիտենք, որ ժամանակի Տերը Աստված է, բայց երբ որ ժամանակ Աստված ուզում է, այդ ժամանակ, երբ որ ժամանակը չես տալիս, կամ ժամանակը խնայում ես, կամ քչացնում ես Աստծո համար ժամանակը, ցույց ես տալի, որ ժամանակի Տերը ես եմ։ Երբ որ ասում ես Աստծուց եմ ստացել ամեն բան, պարգևներ, շնորհներ, չգիտեմ ինչ ունեմ Աստծուց է, բայց որ գալիս է ժամանակ, որ պիտի դրվի Աստծո համար ծառայությունով, դրվի Աստծո արքայության մեջ, այդ տաղանները, որ պտուղ բերի, շատանա, ոնց որ դու օրնվել ես, քեզ անվել շատերն օրնվեն, այդ ժամանակ երևում է, այդ ունեցածը, որ Աստված տվել է, քո համար է ծառայեմ, թե Աստծո համար։ Եթե կհիշեք Հակոբոսի մեջ գրված է։ Ասում է, խնդրում եք, չեք ստանում։ Մի քանի բան ասում, կռվում եք, պատերազմում եք, բայց մի բանն էսեր, որպիսի ձեր ցանկությունների համար վատնեք։ Բաներ կարող է մարդու զի Աստծուց, բայց օգտագործի իր ցանկությունների համար։ Դրա համար Հոբը մի մարդ է, որ իր կյանքի ընթացքում ճիշտ հասկացել էր։ Ոնց որ Պողոս առաքյալը, եթե ուշադրեք եք Պողոս առաքյալի ծառայության ընթացքում, ինքը շատ ասում, ինչ որ եմ Տիրոջով եմ։ Տիրոջ շնորհքը, որ իմ կյանքում էր ունայն չեղավ։ Նույն Պողոս առաքյալի միջոցով գրված ասում է, ով է նա, որ քեզ տարբեր է անում մյուսներից։ Եթե անգամ մյուսներից էլ տարբերություն ունենք, առավելություններ ունենք, չգիտեմ, ինչ որ շատ բաներ ունենք, ասում են նա է, որ քեզ ուրիշներից տարբեր է անում։ Եվ ինչ ունես դու, որ չես ստացել։ Իսկ ես ասում եմ, ստացել ես, ինչու ես պարծենում մեկը, որ չես ստացել։ Մենք մեզանից ոչ մի բան չունենք, ժողովուրդ։ Գիտեք, մեր մեջ կյանք չկա։ Այո, կյանքի հոգին մեր մեջ է, բայց մենք կյանք տվող չենք, կյանք տվողը Տերն է։ Մենք կյանք ստացող ենք, մենք ստեղծվածներ ենք, մենք ծառաներ ենք, մենք որդիներ ենք, մենք մարդ ենք, նա է միայն Տերը, ու երկրպագությունը միայն նրան է պատկանում։ Եթե դու ճիշտ մտածես քո խաղաղ պայմաններում, դու քո փորձների ժամանակ ճիշտ կվերաբերվես Աստծո հետ։ Եթե հիմա, որ դու խաղաղության մեջ ես, ճիշտ չմտածես կամ քեզ վերագրես ամեն բան, դու փորձյան ժամանակ կվիրավորվես Աստծուց, կխռովես Աստծուց, կհեռանաս Աստծուց։ Բայց Հոբը մեկն էր, որ փորձների ժամանակ ասես Տերը տվեց, Տերն էլ վերցրեց։ Օրհնյալ լինի Տիրոջ անունը։
Ինքը մենակ չէր հասկացել, որ Տերը տվեց։ Ես մտածում եմ, ստեղ մեծ մասս հասկացել ենք, որ Տերը տվեց։ Բայց որ Տերն էլ կարա վերցնի, այս է արդեն դժվար բան է։ Բայց երկրպագության համար ճշմարիտ, երկուսն էլ պետք է։ Տերը տվեց, Տերն էլ վերցրեց, օրհնյա լինի Տիրոջ անունը։ Տերը նես չի, որ հեսա դու ասես, Տեր, եթե ուզում ես իմ կյանքը վերցրու, ինչ ուզում ես արա, Տերն հեսա կասի, քանի ասելա, բեր սրան հոշոտ ենք, դες բան չկա։ Եթե տենում եք անգամ Տերը չխփեց Հոբին, Սատանան հարվածեց, ուղղակի Տիրոջ թույլատրությունով։ Տերը նես չի, որ մեկին ուզում է հիվանդությունով զարկի, կամ մեկին, չգիտեմ, գց տառապանքի մեջ, նեղության մեջ։ Սատանան էր այդ ամեն ինչ անող, թեկուզ Աստծո գիտությունով։ Բայց Հոբը ցույց տվեց։ Այն որ ասում էի Հոբ, իմ Հոբ ծառայի նման չկա, դա ես չէի ասում նրա համար, որ ինքը շատ անասուն ուներ։ Այն որ ասում էի իմ Հոբ ծառայի նման չկա երկրի վրա, դա նրա համար չէի ասում, որ ինքը 10 երեխա ուներ։ Դա նրա համար չէի ասում, որ ինքը շատ լավ վերաբերմունք ուներ երեխեքի նկատմամբ, աստվածապաշտ էր։ Սատանային ցույց էր տալի։ Տես որ դու չերկրպագեցիր ինձի, քեզ նայեցիր, ստեղ մարդ կա երկրի վրա, դու որ երկնքում կատարելության մեջ, փառքի մեջ չերկրպագեցիր, ստեղ մարդ կա, որ ամեն բան կորցրած ժամանակ ինձ երկրպագում է։ Դու որ Ադամն ու Եվա պարտեզի մեջ, Եդեմի պարտեզի մեջ, որ ամեն բան կատարյալ էր, պակասություն չունեիր։ Դու որ չբավարարվեցիր, օծին լսեցիր, տես ես իմ որդուն կուղարկեմ անապատի մեջ, սոված ժամանակ, փորձության ժամանակ, այդ օծի գլուխը կջարդի։ Ու կասի ետից գնաս Սատանա, որովհետև միայն քո Աստծուն պիտի երկրպագես ու միայն նրան պաշտես։ Հավատացեք ժողովուրդ, ես համոզված ասում եմ, եթե հիմա այսօր ամբողջ աշխարհը երկրպագի Սատանային, չգիտեմ մի մասը հասկանալով, մի մասը չհասկանալով, եթե երկրպագի ու գալու է ժամանակը, մի կարճ ժամանակ, որ ինքը երկրի Աստված է դառնալու։ Միևնույնն է, այն ինչը որ ինքը ապրում էր իր ներսում, Աստծուն երկրպագելու ժամանակ, երբ որ արուսյա գրեշտակ էր։ Այն ինչը որ այն վայելքը ինքը ուներ, ինքը այդ վայելքը չի ունենալ հավիտյան։ Եթե ամբողջ աշխարհն իրան երկրպագի, միևնույն է ինքը չի կարա զգա ինչ որ զգացել է երկնքում։ Չի կարա, որովհետև դա զգում են այն ժամանակ, երբ որ Տիրոջն են երկրպագում։ Այդ կյանքը իրանց մեջ ապրում են այն ժամանակ, երբ որ կյանքի հեղինակին են երկրպագում։ Այսօր մարդիկ, որ իրար պաշտում են, ասում են, ստեղծողին թողել են, ստեղծվածներին են պաշտում։ Դրա համար այսօր ստեղծագործությունը տառապում է։ Դրա համար իրար պաշտելով բան չեն զգում իրարից։ Դրա համար գնում են անար կրքերի ետևից, դրա համար իրանց ներսի դատարկությունը բավարարում են, չգիտեմ, ուրիշ հաճույքներով։ Մի հատ սովորական տրամաբանական հարց։ Հիմա ինչ վայելքներ կան երկրի վրա։ Չգիտեմ, երեխայա ծնվում է ուրախանում ես, ամուսնանում են ուրախանում են, սովորում են ուրախանում են, ինչ որ բաների հասնում ուրախանում ես, ինչ վայելքներ որ գիտես։ Դա չի կարող, ուղղակի չի կարող, Աստված չէր կարող տենց սխալ դասավորություն աներ։ Դա բարձր դներ երկրպագության վայելքից։ Մեր հավիտենական հաճույքը կայանանում է Աստծուն երկրպագելու մեջ։ Որովհետև երկնքում ասում է մարդի չեն գնա, կին չեն առնի, Աստծո հրեշտակների պես կլինեն։ Այնտեղ արաղ չեն խմելու, այնտեղ նարկոտիկ չկա, այնտեղ չգիտեմ հարբած երգեր չկա, եւ այլ, երկրավոր ոչ մի մեղավոր զվարճություն չկա։ Այնտեղ միակ զվարճությունը, միակ բավարարումը, միակ օրհնությունը, այն կատարյալ երջանկությունը Աստծուն երկրպագելու մեջ է։ Դրա համար մենք դի սկսենք ստեղից։ Պիտի լավ երկրպագենք Աստծուն։ Պետք է երգելուց լավ երգենք։ Պետք է երգերը անգիր սովորենք եկեղեցու։ Պետք է ամբողջ սրտով երգես։ Գիտես, եղել է իմ հետ, որ երգել եմ սենց, եղել է, ներկայություն եմ զգացել, այդ ներկայություն եմ զգում Աստծո, արա քանի լավ զգում եմ, մի հատ հիշեմ, ասեմ, հիշում ես, որ հիվանդ եմ։ Հիշում ես այն ցավացող տեղս։ Հիշում ես իմ պարտքերը։ Ասեմ, երկրպագության ժամանակ ոչ մի բան էլ մի հիշի, իրան հիշի։ Ինքը գիտի, որ դու պարտք ունես։ Ինքը գիտի, որ դու ցավացող տեղ ունես։ Ինքը գիտի, որ դու նեղության մեջ ես։ Ու ինքը կարա քեզ տից հանի։ Ես խորին համոզմունք ունեմ, եթե մենք մտնենք ճշմարիտ երկրպագության մեջ, շատ հիվանդներ եկեղեցում կբժշկվեն առանց աղոթելու։
Եթե մենք մտնենք ճշմարիտ երկրպագության մեջ, շատ կապանքներ քո կյանքից ուղղակի վայր կընկնեն նրա ներկայության մեջ։ Եթե մենք մտնենք ճշմարիտ երկրպագության մեջ, գիտես, դու այդ երկրպագությունից դուրս կգաս ու կհայտնաբերես, որ դու հարուստ ես ավելի Աստծով։ Դու կհայտնաբերես, որ քո ներաշխարհը լցված է իր փառքով։ Դու կհայտնաբերես, որ քո մեջ առատություն է, որովհետև դու հաղորդակցվել ես կյանքի հետ։ Կյանքի հետ կյանք, մահվան հետ մահ։ Դրա համար ժողովուրդ ջան, մենք պիտի լավ երկրպագենք Աստծուն։ Լավ երկրպագենք։ Հավատացեք, երկրպագությունը շատ մեծ ծառայություն է։ Երկրպագությունով դու ցույց ես տալիս, որ ես հասկացել եմ իմ ստեղծվելու, իմ ապրելու նպատակը։ Երկրպագությունով դու ցույց ես տալի, որ ես ճիշտ եմ մտածում արդեն։ Երկրպագությունով դու ցույց ես տալի, որ ես հոգեորապես հասունացել եմ։ Որ արդեն դու ինձ իմ եկամուտը կչանայր, մեկը ես քո երկրպագուն եմ։ Եթե չգիտեմ իմ 5 հիվանդությունն եմ 6-րդն էլ ավելանա, ես քո երկրպագուն եմ։ Եթե մի հատ վատ դեպք էլ պատահի իմ ընտանիքում, ես քո երկրպագուն եմ։ Բայց սա չենք ասում, որ պիտի պատահի։ Երկրպագությունը օրհնություն ան բերում մեր վրա։